Այսօր է լույսի հյուրն է արևելյան փիլիսոփայության ուսումնասիրող խորագետ Աշոտ Սարգսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Աշոտ ջան, ներկայացրեք հոգևոր կյանքի եւ կրոնի նմանություններն ու տարբերությունները։ Առաջին հերթին կրոնը ուսմունքից տարբերվում է նրանով, որ ինքը շատ հաստատուն է։ Ուսմունքի դեպքում ուսմունքը անթաց զարգացող է։ Այսինքն, եթե կոնկրետ օրինակներով բերենք, եթե քրիստոնեության անդրադառնանք մեզ հարազատ, ինքը 2000 տարի առաջ ենթադրենք ինչ-որ գիրք է գրվել, ու հիմնական իր ոնց որ քրիստոնեության բաղադրիչը այդ մի գիրքն է, մնացածը հավելումները սրբերի շատ շատ փոքր դեր են կատարում ընդհանրապես իր զարգացման, հետագա ուղղությունների ձևավորման վրա։ Իսկ ուսմունքի դեպքում այդ տենց չի, ուսմունքի դեպքում եթե վերցնենք օրինակ բուդդիզմը, ինքը ունի էլի իր սուրբ գրքեր, այսպես ասած, բայց շատ շատ կարևոր են նաև հետագա սրբերի մոտեցումները ու նոր ձևավորումներ են տալիս, նոր հավելումներ են տալիս, ու այդ հավելումները բերում են նրան, որ ինքը ժամանակի հետ կարող է սինթեզվի ու ավելի զարգանա։ Իսկ կրոնը զարգացման ենթակա չի նաև այն առումով, որ ենթադրենք կաթոլիկ եկեղեցին, եթե չեմ սխալվում, 1900-ականներին ընդունել, որ բացի մեր մոլորակից գոյություն ունի արեգակնային համակարգ, այս վերսը ինչ-որ նոր բաներ սկսեցին ընդունել, որ այո կա, բայց ուղղակի ընդունել այո կան մի բանը, երբ որ ուսմունքը ուսումնասիրում է։ Օրինակ, հինդուիզմի մեջ կա սենց հասկացողություն, աստղագիտություն, որը շատ սերտորեն մտած է իրանց, այսպես ասած, կրոն ուսմունքի մեջ։ Իրանք ոչ միայն բարոյականության, ապրելու, բժշկության հետ կապ ունեն իրանց ուսմունքը, այլ նաև աստղագիտության։ Իսկ աստղագիտությունը համարվում է որոշ մարգարեություններով, նաև այսօրվա քիմիա, ֆիզիկա եւ այլն, դրանք ապացուցում են, որ աստղագիտությունը ապագայի գիտություն է։ Իսկ մենք պետք է դա զրոյից կամ ստեղծենք, կամ պետք է օգտվենք ուրիշ աղբյուրներից։ Դե գիտություն կա, չէ՞, աստղագիտություն, տարբեր խորության ուսումնասիրություններ, գիտնականներ։ Այստեղ մյուս հարցին ենք բախվում, որ ցանկացած խորը գիտելիքի համար, անգամ ֆիզիկան այսօր եկել բախվել է խնդիրների, որ չի կարողանում լուծել։ Օրինակ, նյուտոնյան ֆիզիկան վերափոխվեց Էյնշտեյնյան ֆիզիկայի հարաբերականության տեսության հետո քվանտային ֆիզիկայի վերաբերյալ, բայց քվանտային ֆիզիկան էլ այսօր արդեն փակուղիների առաջականն է, միայն նրա պատճառով, որ այդ հոգևոր մարդիկ չեն զբաղվում դրանով։ Այսինքն, անցյալում ոնց էր, օրինակ Ջորդանո Բրունոն, ինքը հոգևորական չէր, ինքը գիտնական էր, ու շատ առումներով գիտնական լինելով հոգևոր մարդ շատ ավելի մեծ կարա քվանտային թռիչքներ ապահովի, շատ բացատրություններ կարողա տալ։ Այո, իմիջայլոց շատ գիտնականներ լինելով հոգևոր մարդ պարտադիր չի իրանք ընդունեն, որ մենք այս եկեղեցու կամ այս ուսմունքի կրոնը, իրանք ներքուստ հոգևոր մարդիկ են եղել։ Եվ Էյնշտեյնը ինչ որ առումով, բայց ավելի բարձր Տեսլան էր, ով որ ոչ միայն իր ժամանակներում էր շատ ուժեղ գիտնական, ինքն էլ մեծ թռիչքներ անում, որ իր ժամանակի սարքավորումները չէին թույլ տալիս իրան ստեղծել այդ իր մտքի գաղափարները, ինչ էլ սարքել էր, հետո վերջում քանդեց, որտեղ կարային դրանով շատ ավելի մեծ վնասներ տային ազգահության պատճառով մարդիկ։ Նենց որ ամփոփելով այս աստղագիտություն, կրոն, ուսմունք եւ այլն, ասեմ, որ մենք, որ ասեցի, մերը չունենք ու դա կարևոր է, որ մենք հիմա մտածում ենք, չէ՞, ինչ ունենք աշխարհին տալու։ Այո։ Մենք կարանք հենց այդ տանք, որ վերջապես գիտությունը ենթադրենք միանա հոգևորին։ Հոգևորին։ Իրանք իրարից առանձին, ժամանակի հետ դառնում են կրոն, անգամ ամենալավագույն փիլիսոփայությունը, եթե մնում է ինքն իր մեջ, ուղակի եփվում այդ գաղափարները, ինքը մի օր վերածվում է ինչ-որ դոգմաների կամ ինչ-որ բանի։ Լճանում է։ Այո, իրան միացնելով գիտությանը արվեստին, ինքը նոր ամբողջական ստանում է իր վերջնական տեսքը։ Օրինակ, ինչ է տալիս մեզ կրոն հասկացողությունը, հա, որ մենք ընդունում ենք, որ մենք ունենք մեր կրոնը եւ ինչ կարող է տալ մարդուն հոգեորը, եւ ինչ որ տեղեր կան, որտեղ մարդը հոգևոր զարգացում ունենալով կարող է բախվել կրոնական այդ փակուղիներին, որոնք իրան արդեն խանգարում են, քիչ են թվում։ Ինչոր զուգահեռ են գնում, թե տեղեր կան, որտեղ իրանք բախվում են իրար։
Նայեք, ցանկացած կրոն ինքը մարդին չի այլ, ինչ որ մարդում մեջ, ցանկացած մարդում մեջ կա ձգտում ավելին։ Մարդ հասկանում է, որ այսքանով չի կարա սահմանափակվի։ Ինչքան էլ հիմա մեր շեղող բաներ կան, ինտերնետ տեխնոլոգիաներ, հա, բայց ամեն դեպքում մարդը մի օր մեկա, քիչ թե շատ, կարող է բանտեղ չդնի այդ մտքերին, բայց գալիս է նրան, որ այսքանով պետք է որ չսահմանափակվի, որտեվ այդ մեր բնույթից է գալիս այդ իմպուլսը։ Ինչ հետո հետո։ Ու ինչ որ բան է փնտրում։ Հիմա մեկի երախտիկները շատ են, մեկի ինտուիցիան ավելի ուժեղ է, ինքը ավելի խորքային է կարում ընկալ, ինչ որ փիլիսոփայության ուսմունքի է գալիս։ Ինչ որ մարդու մոտ կա, ինքը ավելի շատ կրոնական է գնում, որտեվ տեղ ավելի հստակ փակուղիներ են, դոգմաներ են ու իր համար հասկանալի է, այս կարելի է, այս չի կարելի։ Հա, կոմֆորտ։ Ուղղակի կրոնի վտանգավորը նրանում է, որ ենթադրենք կաղապարները ուժեղ են երևի թե։ Ուժեղացնում են, անգամ եթե մարդը օրինակ ուսմունքի տարբերություն ունենա, որ քո ազատությունը շատանում է, եթե դու ինչ որ ժամանակ զբաղվում ես, բայց կրոնով գնալու դեպքում թո ազատության զգացումը քչանում է, որտեվ քեզ ասում են, որ դու չես կարա առանց ինչ որ մի բանի, ենթադրենք գրքի, մարդու եւ այլն, իսկ ուսմունքի հիմնական դրույթը այն է, որ դու բացարձակ ազատ ես, ոնց որ տիեզերքի մասնիկ ես, տիեզերքի մասնիկով լինելով հանդերձ տիեզերքն ես, այն ռումին մի հատ խոսք ունի, չէ՞, ասում է կաթիլի մեջ ամբողջ օվկիանոսն է, նույն տրամաբանությամբ եւ ամեն ատոմի մեջ այդ կա տիեզերքի արտացոլումը։ Հիմա ուսմունքի իմաստը այն է, ոնց որ բացահայտել է, իսկ կրոնինը, ենթադրում եմ կրոնները ոնց են էլի ստեղծվում, իրանք միշտ լինում են, մեծ կրոնների մասին է խոսքը, ինչ որ շատ փոքր ուղղություններ կան, ի սկզբանե աղավաղված են, բայց հիմնական մեծ կրոնները, դրանք շատ լուսավոր, նույն աղբյուրից եկող գիտելիքներ են, ու ինքը աղավաղվում է, երբ որ մարդիկ որոշում են, որ պետքա ստեղծվի ադմինիստրատիվ կառույցներ ու կառավարեն։ Կառավարեն։ Հենց կառավարման համակարգը սկսվում է, սկսվում է կրոնը։ Մանիպուլյացիաները, արգելքները, իշխանության ձգտում եւ այլն պայքար։ Իերարխիա ձևավորում կոնկրետ ներսում։ Հա, ու կրոնի միտքը այն է, որ հնարավորինս շատ մարդ ներգրավել դրա մեջ, բայց ուսմունքինը այդ չի, ինչպես ասում է Գուրջիևը, ճշմարտությունն ենց բան, ինչքան շատ մասյակիսում, այնքան փոքրանում է, դրա համար միշտ ճշմարտությունը քիչ մարդկանց է հասանելի, ոչ թե ճշմարտությունը բավարար չի բոլորին հասցնելու համար, այլ ուղղակի Գուրջիևը նկատում էր, որ աղավաղում են դրա համար, այդ ճանապարհին նա փոքրանում է, կրոնները իրար հետ համադրելի չեն, բայց ցանկացած ուսմունք, ցանկացած երկրում ձևավորված, համադրելի է ցանկացած ուրիշ տեղի ուսմունքի հետ։ Այդ ինչով է բացատրվում դա։ Կրոնները միշտ ուզում են ապացուցել, որ իրանց աստված ամենաուժեղն է, բայց բառերը իրանց անուններով կոչենք, մի հատ էլ պատկերացրեք ինչ խնդալու է, երբ որ ենթադրենք Քրիստոսն ու Մահմեդը իմաստեղ նստած լինեն ու իրանց ասեին, մարդիկ ում բերել էիք այդ լուսավոր ուսմունքները, ու տենց ձեր կյանքը զրեցիք դրա մեջ, հիմա ձեզ ոնց որ ասում են ով է ուժեղ, իրանք կխնդան դրա վրա էլի, այդ շատ ծիծաղելու է, եթե տեսանկյունից նայեք, իրանք ծեր են ասում, ասում են սիրի բոլորին եւ այլն, իրանք պայքարում են։ Մի հատ էլ օրինակ, որ կրոնները ուզում են դրախտի ու դժողքի միջոցով մարդկանց ոգե շնչեն կամ վախացնեն, ասեմ, որ միած սենց պահ կա այս դարում, օրինակ մատերիալիզմ հասկացողություն, չնայած միշտ է եղել, հիմա առավել ևս, այն մարդիկ, ովքեր ոչ մի հավատ չունեն, իրանք մատերիալիստ են, կարելի ասել, չէ՞, մատերիային են, հա, մատերիային են հավաքում, փողին, շենքին եւ այլն, ծանոթություններին, գրքերին, էմոցիաներին, այդ էլ է մատերիային, ինչ որ ավելի նուրբ, բայց մատերիային դրանք, ու այս դարի վերջում սատանիզմը իհարկե շատ շուտվա էլի գաղափարախոսությունն է, մատերիալիզմի գոյություն ունի պատվիրաններ, այսպես ասած, ու սատանիզմի, դրանք շատ լավ համընկնում են իրար, չեմ կարա ասեմ 100%-ով, բայց հիմնական դրույթները շատ մոտ են իրար, նենց որ կրոնը քարոզելով ինքը չի ուզում, բայց արդեն ինստինկտյան ստացվում է, որ ինքը մատերիալիզմը մարդկանց քարոզում, դրախտի քարոզը ինքը մատերիալիզմի քարոզը,
Այսինքն ի՞նչ է նշանակում դրախտը մատերիալիզմի քարոսը։ Մարդկանց ասում են դու սենց ապրի, աստվածա հաճովառն են օգտագործում եւ կընկնես դրախտ ու դրախտը նկարագրում են որպես սենց լճացման ինչ որ մի հատ տեղ։ Լճացման տեղ, որը ստեղել է հնարավոր։ Խաղաղ երջանկության գաղափար տիեզերքում գոյություն չունի։ Դա լճացում է կոչվում ի բառով։ Սիրուն բառեր հնարավոր է ասել, սիրուն նկարագրել, բայց պետք է էությունը հասկանալ։ Էությունը այդ երևույթի նկարագրում են, որ դու գնում ես ու շատ кайֆ է, այսպես ասած։ Ու միտեղ մնում ես միշտ որտեղ լավ է։ Դա կոչվում է քայքայում։ Քրիստոնեության բուն իմաստը կայանում է նրանում, որ մարդ հասնի ոչ թե դրախտի, այլ Աստծո թագավորությանը։ Այդ երևույթը արդեն շատ դրանք տարբեր են, փաստորեն։ Շատ տարբեր են։ Հենց Աստծո թագավորությունն այնտեղն է, որտեղ չկա կանգառ, որտեղ չկա ստատիկ վիճակ ու լճացած վիճակ, միշտ կա պայքար։ Պայքար մենք չհասկանանք մեր այս պատերազմի իմաստով։ Հա։ Ճակերտների մեջ արևն էլ է պայքարի մեջ, ինքն էլ պայքարում է քաոսի դեմ։ Բայց նկարագրությունը, որ մահմեդականության մեջ է 40 կույսերն են սպասում, այդ մաքսիմալ մատերիալիզացիան է դրախտի գաղափարի։ Ինչպես տարբերել անձի հոգևոր աճը կամ տեսանելի զգալի դառնալ, երբ ընդհանրենք ես համարում եմ, որ ես հոգևոր կյանքով եմ ապրում, ինչպես ես կարող եմ զգալ տարբերել, ես հոգևոր աճ եմ ապրում, թե իմեջ գերակշռում են այդ կրոնական ավելի շատ ծայրահեղ մոլերանգությունը, որ ես հոգևորի մեջ եմ։ Օրինակ ստուգելու համար, եթե ինչ-որ մեկի մոտ գնում եք սովորելու, շատ լավ կլինի իրան սկզբից ներկայանալ որպես լրիվ ուղղության ներկայացուցիչ, ուրիշ ուղղության։ Իսկ եթե գնում եք քրիստոնյայի մոտ, ասեք ես հավատում եմ մայաների աստվածներին։ Գնում եք հինդուիստի մոտ, ասեք ես ինչի՞ բուդդիստ եմ։ Հիմա բացատրեմ ինչի՞, պետք է հոգևոր մարդը չունենա կաղապարներ տարբեր կրոնների վերաբերյալ։ Եթե դու ուրիշ կրոնից ես, ուրեմն արդեն վատն ես։ Այդ կաղապարը հոգևոր մարդը ի բնե չի կարա ունենա։ Եթե ունի, նշանակում է այդ մարդուց զգուշ լինել ու հեռու մնալ։ Ոնց տարբերել հոգևոր մարդուն չհոգևորից, իր մեջ պետք է լինի սեր։ Մի բառով հետո ավելի կմանրամասնեմ, ուղղակի մատ խորանանք այդ սիրո մեջ, էլի։ Օրինակ ես շատ օրինակներ գիտեմ, երբ որ տերտերները անիծում են բուդդիստներին կամ ինչ որ ուրիշ կրոնի ներկայացնիչ, որտեղ իրանք կարծում են, որտեղ Աստված չկա, ասում են անաստված են ու ընկնելու են դժոխք։ Հիմա պատկերացրեք մարդ, ով ուղարկում է դժոխք մի քանի միլիարդ մարդու, ինչա ինքը պաշտպանի իր էգոն, իր մեջ ինչքան սիրո զգացում ինքը բավարար կարա ունենա։ Սերը իր մեջ մարելա, ինքը ուղակի քայլող միսա։ Եվ ընդհանրապես հնարավոր է համերաշխություն ուզել աշխարհում, երբ դու արդեն ի սկզբանե մերժում ես բոլորին բացի քեզանից։ Այսինքն ով քո կրոնը չունի, ինքը իրավունք չունի գոյություն ունենալ։ Ամբողջ հարցը դրանում է, որ նորել ասում էի, որ անգամ եթե մենք ուզենանք միացնել բազմաստվածությունը մի աստվածությունը, եթե անկեղծ մոտեցմամբ, իրանք մենք համադրելի կետեր կգտնեն, բայց եթե ուզում ենք գտնել տարբերություններ, մենք կգտնենք տարբերություններ այն ամենահամատեղելի բաների մեջ, ամենալավ բաների մեջ։ Օրինակ, ինչ եմ ասում, մի աստվածություն, բազմաստվածություն, քրիստոնյաները մեղադրում են հեթանոսներին, հեթանոսները, որ քրիստոնյաները եկան ջարդեցին, իհարկե երկուսն էլ ճիշտ բաներ ասում են որոշակի, բայց հիմնական սխալը սկսում է այնտեղ, երբ որ իրանք ուզում են նորից նույնը կրկնել։ Օրինակ, հեթանոսները այդ քրիստոնեությունը պետք է վերացնել։ Եթե մենք չենք համադրում դրանք, մենք նորից սկսելու ենք այն զրոյական կետից, որտեղից որ այն ժամանակ սկսեցինք, այսինքն մի հատ խոսքա, չէ՞, որ եթե դու քո փորձը չես հասկանում, նորից պիտի անցնես, կմնաս նույն դասարանում։ Մենք արդեն 2000 տարի է, 2000 չէ, մենք արդեն 2500 տարի է նույն դասարանում ենք, որտեվ քրիստոնեությունը, որ եկավ ջարդեց հեթանոսությունը, իհարկե դա շատ սխալ էր։ Հեթանոսները մեղադրում են քրիստոնեությանը, որ եկավ այդ արեց, բայց իրանք չեն հաշվի առնում, որ եթե օրգանիզմը բացարձակ առողջ չա, վիրուսը չի կարա ներթափանցի։ Այսինքն պահանջը կա, այսինքն հեթանոսությունը արդեն իսկ մեծ անկման էր ենթարկվել։ Այդ անկումներից մեկը իհարկե ես բազմաթիվ անգամներ շատ մարդիկ կրկնել են ես եւս, որ արիան նվիրաբերությունները դա անկման ամենամեծ պատճառներն են։ Հա, մատաղի զոհաբերություն անելը։
Noriți cărcânem, el e tu rasme, Muhammed Hristos, handipen că ți-ți agene, smart când smotet sunt nerivera, nu e vahagen. Vahagenin, nerkasmen, vor ira așchera arevnere, nasen că smere arevi, da mi așchina e în tadreng, u idan țulen mataganum. Mi-at, hântrum, am hamadre la areve. E țulen. E țuli, e țatragun energia nereli. Ai simt când sulii iran este nerecăsme, ida hamar da mărgunel celi, mă sor, marte mărguni și aici ata aveli mota. Des nu mă bune. Ancam carin, marte carin aveli mota. Can vahage, orin menk nerecăsme, celin. Eta e țatra guin energia iran er nevira belov, menk mez, ancman enk tali. Ancman enk verim. Dera hamar, iete etanosnere megadre lubanen, mi-ai nirenk idenț, himicva cristonianere nu impes. Այսինքն մենք մարդկություն ընդհանրապես սիրում է միշտ դուրս ուրիշի վրա գցել, ուրիշի վրա գցել, ես չեմ դու ես մեղավորը։ Եկան ջարդեցին, հիմա էլ հեթանոսները, քրիստոնյաները, չգիտեմ ինչ հեթանոսներն են մեղադրում, բայց զուկը գլուխից է հոտում ու ներսից է հոտում ամենակարևորը, դրսից հոտացնող բան չկա, միշտ ներսից է այդ պրոցեսը սկսում։ Ու եթե ուզում ենք մենք վերափոխվել, պետք է մի օր մեր եկեղեցին, մեր սիրելի առաքելական եկեղեցին վերցնի այդ պատասխանատվությունը իր վրա ու սխալները փորձի իր մեջ փնտրել։ Չգիտեմ, օրինակ ես չեմ հասկանում, իրենք են ուրիշ ձև խոսում, ինչ-որ տոն ունեն, չէ, ու ինչ-որ ակցենտով են, այդ չեմ հասկանում, խեն իրանց սենց ինչ-որ առանձնացնում, էլի հեռու պահում, կամ խեն սև հագնում, անհասկանալի բաներ կան, որը հոգևորի հետ համադրելի չի, ռիտուալի հետ, սև գույնը ինքը ֆիզիկայով էլ, ֆիզիկայում էլ, հոգևորում էլ համարվում է վամպիրիզմի գույն։ Հոգևորը եւ ուսմունքը։ Տարբերությունների մասին եթե խոսենք, ավելի հեշտ կլինի եկեք մի հատ խոսենք հոգևոր մարդուց եւ ոչ հոգևոր մարդուց, հետո արդեն հոգևորի ու կրոնի տարբերության մասին։ Հոգևոր մարդը արդեն ասացինք, որ պետք է իր մեջ ծեր կրի։ Բայց մենք քանի որ խոսքի միջոցով ենք հաղորդակցվում, շատ կարևոր է նաև խոսքը։ Խոսքը պետք է ոչ թե լինի շատ ռետորաբանական, այլ պետք է լինի շատ անկեղծ։ Գրեթե նույն բաները հիմա բոլորին հասանելի են ինտերնետի միջոցով, համացանցի միջոցով բոլորին հասանելի է։ Նյութեր, տարբեր։ Նյութը բոլորը կարող են կարդալ ու նույն բառերը կրկնել։ Միակ տարբերությունը հասկանալ մարդ ինչքան անկեղծ է կարողանում խոսալ։ Կարևոր չի ինչ ասում, կարևոր է ով ասում։ Կարևոր չի ոնց ասում։ Այս դարում առավել ևս կարևոր չի ոնց ասում։ Հիմնական լավ խոսացող մարդիկ, դրանք շատ ինտելեկտուալ մարդիկ են, որ հիմնականում հոգևոր զարգացած չեն։ Շատ ինտելեկտուալ մարդիկ անգամ հակառակը, ոնց որ իրանց ինտելեկտը կաղապարում է իրենց ու իրենք չեն կարողանում ավելի բաց նայել, ավելի լայն նայել, ինտելեկտը ունի ինչ-որ լայնության սահմանափակված վիճակ, այսինքն այսքանից ավել իրենք չեն կարողանում, այսքան գեգ ինֆոյապար, քանի որ հպարտություն էլ առաջանում, ինտելեկտը ուժեղ է, իր մոտ հպարտություն էլ առաջանում, ինքը արդեն կարիքը չի զգում անկեղծանալու, ինքը կարող անգամ հոգևոր ուղին բռնի, բայց մտքային ամեն ինչ անի, անգամ խոսքի իրա շատ գեղեցիկ լինի, շատ ճիշտ կառուցված լինի, շատ անգամ կարա էմոցիաներ դնի դրա մեջ, բայց անկեղծություն չլինի, անկեղծություն չհասկանանք էմոցիաներ, իրականում անկեղծություն բառը բացելու կարիք ունի, որովհետև անկեղծ մարդիկ կարծում են ճիշտ ասելն է, այն հուզվող ու ճիշտ բանասողը, ճիշտ բան, ճիշտ բանի մասին չի, այլ սրտանց ասելու մասին է, հիմա որ սրտանց սիրով ասելը, սիրով ասելու, սա էլ է, այսպես բացելով անվերջ կգնանք, եկեք այս սիրելով սրտովից համանափակվենք, երկար թեմա է, էլի, որտեվ հիմնականում դա է դա տարբերությունը, որ սրտանց է ու սիրով է իր մարմնական գործողություններում, էմոցիոնալ, խոսքում և մտային իրա պլանում էլ ինքը մաքուր է ու էլի անկեղծ է, այս մարդկային մակարդակում, դե արդեն հակառակն էլ կարանք գնանք դեպի արդեն որ մարդը դրամաբանական այդ ամեն ինչ ասում, հոգևոր ոչ մի բան դրա մեջ չկա, գեղեցիկ խոսքի վրա չենք հապնվում, սիրուն կառուցված խոսքի վրա չենք հապնվում, մնացած արտաքին երևույթների վրա նույնպես չենք հապնվում, աչքի գույնն էլ, իսկ հոգևոր արդեն ուսմունքների մակարդակում, ճշմարիտ ու չճշմարիտ, շատ կարևոր է որ
ուսմունքը չմերժի մնացած ուսմունքը ուսմունքները դրա մասին արդեն խոսացինք մի փոքր ինքը պետքա լինի լայն մտքի համար որ մարդը իրան ավելի կաղապարված չզգա օրինակ ասենք ուսմունքներում գոյություն ունի մեղք հասկացողությունը իսկ քրիստոնյայի վզին փաթաթում են դա սխալ եւ մեղք Հալես գործ է մեղք։ Մարդը չի ծնվել, ինքը մեղավոր է, փոյմոր, փորի մեջ։ Մեջից ինքը մեղավոր է, ծնվեց առավել եւս։ Իսկ ուսմունքներում գոյություն ունի մեղքին փոխարինող նպաստավոր կամ ոչ նպաստավոր։ Ինչին ոչ նպաստավոր, զարգացմանը ոչ նպաստավոր։ Միայն դա է, օրինակ ասենք, արժի ուտել չիպս։ Հիմա լավա թե վատա, մենք ասում ենք, որ դա չի նպաստում։ Ոչ վատա, ոչ լավա, բայց չի նպաստում։ Այո։ Ուր միրգը նպաստում է։ Մյուս տարբերությունը, որ էլի խոսացին կրոնների դոգմաների մասին, ընդեղ արդեն լայն միրգ, լայն գաղափարներ ու միացում գիտության, արվեստի, փիլիսոփայության միությանն ենք մենք ասում ուսմունք։ Մյուս տեսանկյունից, որ ուսմունքը դա ապացուցելի է, կրոնը դա հավատի վրա է։ Այսինքն մենք ասում ենք դու կընգնես դրախտ, սենց-սենց արա սպասի եւ այլն էլի կմահանաս եւ կընգնես։ Ուսմունքում հստակ է, դու արա այս գործողությունները կստանաս այս հետևանքը։ Չես ստանում մի հետևի, բայց հիմնականում մարդը ճիշտ ջանք, ճիշտ ձգտում օգտագործելու դեպքում մի ստանում է, դա չափելի այն իմաստով, օրինակ դու հետ նայելով ինքդ քեզ կարաս չէ չափես քո մեջ։ 3-վա օրը սերը ավելացել է մի քանի ամիս առաջվա համը, թե չէ, քո ջղայնությունը քչացել արդյոք, թե չի քչացել։ Դրանք շատ չափելի են։ Իհարկե, էլի անկեղծ ձգտման պարագայում այս փոփոխությունները լինում։ Ուղղակի մեխանիկական գործողություններ, օրինակ հիմա լիքը տրեյնինգներ կան, որ ասում են 3 ամսում մենք ձեզ լուսավորման կհասցնենք։ Դա Կնեք երջան։ Դա եթե ինչ-որ ժամկետ խոսքա տրվում, դա խափում են ձեզ։ Ընդհանրապես կա ժամկետ, երբ որ ինդիվիդուալ ամեն անհատի հետ է գործ ունենում եւ ամեն մեկը մի աշխարհ է։ Անկամ եթե 10 տարի է ժամկետը, ձեզ խափում են, որտեղ ժամկետ գոյություն չունի։ Ամեն ինչ այդ անհատականը կախված անկեղծության ու ձգտումի համադրման աստիճանից։ Ու տարբեր որակների, այդ որակների վրա են հիմա շեշտը դնում, բայց որակները բազմազան են՝ իմաստություն, սեր, կարեկցանք, հզորություն, այդ ցերը մենք քնքշություն չպատկերացնենք, էլի որ ասեմ, իրա մեջ։ Հա, ոս ասում են, ախոր ես սիրում եմ իմ բարեկամներին, երեխային։ Դա էմոցիաները ընդամենը, ցերը սիրո մասին խոսելու համար մեզ երևի մի հաղորդում պետքա։ Առանձին մի հաղորդում կնվիրենք սիրո, ինչ է ցերը։ Դա շատ լայն թեմա է։ Եվ որտեղով մենք դա պիտի զգանք։ Հա, հստակ միջայլոց ուսմունքներում մեր գեղձերը շատ կարևոր դեր ունեն։ Ու էդ էլ չես կարա, էդ էլ ֆիզիկական բան է, որ չի կարելի։ Չես կարա մերժել։ Չես կարա մերժել, չես կարա ասել գործուն չունի։ Այդ գեղձերը այսին արտադրանք։ Ու սրտի գեղձը, որը ինչ որ մի տարիքից փոքրժանակ մարդիկ անկեղծ են, չէ՞, մեծանում են, քարանում այլ անցիրտը, այտենց արտահայտություն կա անգամ։ Այդ գեղձը փոքրանում է, ու ինչ որ այտենց շատ փուճուրիկա կամ չկա ընդհանրապես, հա։ Իսկ անկեղծ մարդկանց մոտ ինքը բավական մեծ օրգանի չափ ինքը գեղձ է։ Ու այդ գեղձը տալիս է արտադրանք, ու դա սիրո ինչ-որ դրսևորումներից մեկն է։ Հիմա օրինակ կարելի է գնալ սոնոգրաֆիա եւ ստուգել ու մոտ ինչ չափ գնալ ինչ-որ հոգևոր մարդ մոտ ու խնդրել իրա սոնոգրաֆիան ուրցա գեղձի։ Դե այդտեղ էլ կսկսեն ինչ-որ մանիպուլյացիաներ, սա ինչ-որ օրինակ է, որ անգամ ֆիզիկապես դա չափելի բաներ են։ Դրանք ինչ-որ հեքիաթներ չեն։ Չես կարող մերժել։ Ավելի նուրբ գեղձեր կան, դրանք մի քիչ ավելի գաղտնի են ու ավելի դժվար է իրանց արտադրանքը չափել, բայց երբեմն շատ լավ միջոց է այդ ամեն ինչը համատելու եւ հասկանալու համար։ Մյուս տարբերությունը կրոնի ու ուսմունքի, այդ արդեն սկզբում խոսացինք, որ իրա հաստատունությունն ու փոփոխելիությունը։ Այսինքն կրոնը դոգմաներ են, սենց գրված է, սենց անում ենք հավերժ, բայց քանի որ հնարավոր չի գիտելիքը վերցնել, X գիտելիք վերցնել, սերունդներին փոխանցել, ու ասել նույն ձև պայք, ու ինքը մնա X, ինքը միշտ լինելու է X մինուս ինչ-որ մի բան։ Իսկ երբ որ տալիս ես սերունդներին ու ասում ես ծաղկացրա,
100x սարքի, գոնե ինքը դառնում է 10x ու տենց, այսինքն չի կարելի էլի տենց միանգամից մեծացնել, գոնե իրենց պետքա ոգի շնչել, ասել շատ շատացրեք, գոնե որ մի փոքր մեծանա։ Մեծանա։ Բայց 10-ամյակների, 100-ամյակների մեջ ինքը դառնում է ձևավորված փիլիսոփայության, այսօր ձևավորված ուսմունքներ, փիլիսոփայություններ հատուկ ենթ են մնացել, որ իրանց կա փիլիսոփայության մասը, իրանց կա պրակտիկ մասը, ու որը շատ կարևոր է, որը ամենակարևորն է, կա կրող, ով ռեալիզացիա է արել այդ դիտելիքը, այսինքն առանց ռեալիզացիայի իր փորձով ռեալիզացրել է, ոնց որ իր գեղձը մեծացրել է ու արտադրանք է տալիս, այսինքն շատ ֆիզիկապես եթե նկարագրենք, այդ մարդիկ պետք է, այդ մարդիկ ոչ միայն սրբեր, կարճ ասած սրբեր, որ մեզ հասկանալի լինի, էլի։ Ու հիմա օրինակ մեր մոտ ծրագրեր կան, որ փորձում են հայկական գաղափարախոսությունը տան, մի քիչ ինձ թվում է մեխանիկական է ստացվելու, իրանց ուղղակի խորհուրդ, որ գտնեն ինչ-որ իերարխիկ ուսուցիչ, ով կրում այդ գիտելիքը։ Ես կարող եմ հիմա մի քիչ անհասկանալի բաներ ասեմ, բայց երևի իրանք ինչ-որ չափ կհասկանան, իերարխիկ ուսուցիչն է երկար թեմա, էլի, կարճ ասենք, ու իրանից փորձեն գիտելիք ստանան ու իրանց գրածների հաստատումը ստանան, որոշ փոփոխություններ անեն, ինչ-որ բաներ ավելացնեն, ինչ-որ բաներ փակասացնեն։ Չի խեղաթյուրվի։ Ինչ առումով, եթե նկատի ունեք, եթե ուսմունքը եւ գիտելիքը տրվում է, հիմա մի քիչ ավելացնել, մի քիչ պակասացնել այդտեղ խեղաթյուրների ազգային գաղափարախոսության մասին եմ ասում, միշտ հնարավոր է, բայց մի հատ բան կա, այնպես լիքը պատմություններ կան, որ մարդը անկեղծորեն ինչ-որ գործ անում, ցանկացած ելքի դեպքում ի բարին ալինելու, իոքուտ է ծառայում, եթե սրտանց կարանք Նիժդեի օրինակը վերցնենք, Անդրանիկի օրինակը վերցնենք, իրանք առաջին հայացքից անտրամաբանական բաներ են արել, բայց քանի որ իրանց մղումը շատ անկեղծ էր, միշտ ի նպաստ է գործել, միշտ Նիժդեի մի հատ խոսք ունի, չէ, եթե չեմ սխալվում, ինքն էր որ թո անգամ մահը ծառայի հայրենիքից, այնքան ինքը անկեղծ մղում ունի, որ ցանկացած պարագան պետքա իր հայրենիքին առաջ տա, իոքուտ լինի, ի լույս։ Եվ ամենակարևորը, ժամանակակից աշխարհում հնարավոր է հոգևորի եւ մեր ազգային գաղափարախոսության այդ երկխոսությունը ինտեգրումը իրար հետ։ Իհարկե հնարավոր է, ազգային գաղափարախոսության համար իհարկե բազմա ժանր պետքա լինի, այսպես ասած, օրինակ սկսած նրանից, ինչ որ այսի մի ենթադրություններն են այս պահ, հետո ավելի կխորացնենք դեպի հոգևորի, ունենք շոր հոգեբանների միություն լինի, ովքեր կարողանան հայ ազգի ուժեղ եւ թույլ կողմերը ինչ որ նկարագրեն, ինչ որ կերպ, դա չունենալ նշանակում է մենք մեզ չենք ճանաչում այս աշխարի մարտահրավերների պարագայում, եմ էլի ասում, այդ շատ խորքային պետք չի մեզ արտաքին հոգեբանական ինտելեկտուալ մակարդակի, դա իմանալուց հետո օրինակ մենք հասկանանք, բա մյուս քայլը որն է, ու օրինակ Ճապոնիան ժամանակին, երբ որ ձեն բուդդիզմը միացրեց իրենց մարտական դպրոցի հետ ու ստացավ այդ սամուրայների դպրոցը, որը շատ երկար ժամանակ գերիշխող էր իրանց մոտ, իրանք ունեին կոդեքս, հստակ կոդեքս, որը մարդիկ կարծում են մենակ այդ թրի վարպետության հետ էր կապված, բայց իրանք անցնում էին նաև կալիգրաֆիա, եւ որը ամենակարևորը, իրանք ձեն բուդդիստ էին, իրանք ուսմունքը կրող էին, իրանք մարտիկ էին արտաքին եւ ներքին, իրանք ամենախիստ վերաբերվում էին իրանց ներքին մտագնություններին, ոչ թե ինչ որ արտաքին մարդկանց, իրանք իրանց ինչ որ դեպ ճանաչեցին, որ այսօր օրինակ զինվորները ամենակարևորն են, ու միանգամից գաղափարախոսությունը մտցրեցին այդ ոլորտ, դրա համար եմ ասում, մենք մի հատ հասկանանք ինչ վիճակում ենք հիմա այսօրվա, օրինակ շատերը կան, որ վերադառնում են շատ անցյալ մեր ու ասում են մենք եղել ենք շատ ուժեղ, մենք եղել ենք շատ մեծ, եղել ենք, ուզում եմ ասեմ, որ դա անօգուտ գործ է, իհարկե դա էլի ճանաչողության առումով օգտակար է, բայց ապագայի առումով մեզ ոչինչ չի տալիս, մենք պետքա վեկտորը դեպի ապագա դնենք, ոչ թե անցյալ, մեր վեկտորը միշտ անցյալ վերադառնալն է, մեզ սպանեցին մեր հողերը, մենք ունեցել ենք փիլիսոփայություն, մենք հիմա մենք չունենք այդ ամեն ինչը, մենք պետքա դնենք երկարաժամկետ նպատակներ, հենց նպատակներ, որոնք մենք չենք տեսնելու, մի հատ խոսքա, չէ, Ռաբինդրանաթ Թագորը ասում է, որ իմաստուն է այն մարդն, ով ծառա տնկում,
Բայց գիտի, որ ինքը հովին չի նստելու, չի օգտվելու նրա պատուգներից նաև։ Ու իմաստությունը հայազգի դրանում պետք է կայանա, որ մենք միշտ ուզում ենք տեսնել միանգամից, բայց հիմա արդեն որոշենք, որ երկարաժամկետ լինի, թող մեր թորները տեսնեն, բայց տեսնեն, որտեվ այդ վտանգը կա, որ կարողա չտեսնեն, եթե մենք ցես փոքր-փոքր նպատակներ դնենք, կամ հասնենք, կամ չհասնենք, շատ վտանգավոր է այդ առումով։ Ճանաչելու դեպքում, վեկտրը դնելու դեպքում արդեն հնարավոր է ձևավորել մեր փիլիսոփայությունը ու շատ կարևոր է օգտվել նաև ուրիշների փիլիսոփայությունից, որտեղ իրանք դա ձևավորել են հազարամյակներով ու չեն դավաճանել, այսպես ասած, իրանց մոտեցումներին ու ամեն հաջորդ սերունդ փիլիսոփայության մեջ կա սենց գաղափար, ասում են նիստեր ավելացնել, ոնց որ բրիլիանտն է, ադամանդի նիստեր են ավելացնում ու ամեն նիստը ավելի ուժեղ փայլ է տալիս այդ ադամանդին։ Հիմա մենք վերցնելով ինչ որ ադամանդ, պետք է նախ մեր նիստերը այսօրվա ավելացնենք ու ապագային տանք ու իրանց էլ հորդորենք, որ իրանք անպայման նիստ ավելացնեն, թե չէ դա մի օր դառնալու է ուղղակի ածուխ, որը մենք այսօր արդեն ածուխը մեզ հերիքում է այսօրվա։ Այո, ունենք արդեն ածուխից։ Այո, ով էլ ազգային գաղափարախոսություններ է մշակում, արդեն ասեցի, որ գտնեն ինչ որ ուսուցիչներ, ովքեր իրարխիկ ունեն փոխանցումներ, ուսուցիչներից եկած, լույսից եկած, էական չի ազգությունը ու փիլիսոփայությունը, հնարավոր է միշտ ինտեգրել տեղի բնակչության մեջ, երբ որ Քրիստոս եկել է, քրիստոնեություն չի եղել, ինքը ուղղակի իր լույսը բերել ինտեգրել է այդ ազգի մեջ, Մուհամեդը, Կրիշնան, Բուդդան, իրանք ուղղակի շատ անկեղծ էակներ էին, ոչ թե իրանք ուզում էին հիմնեին ինչ-որ կրոն։ Օրինակ մեր մոտ Երևանում կա երջանիկ լինելու արվեստ դպրոցը, այդտեղ ինչ-որ մարդիկ սովորում են փիլիսոփայություն, ուսմունք, պրակտիկ գիտելիքներ, դե ինչ-որ առումով եւ ներգրավված են այդ պրոյեկտների մեջ, որ ազգային գաղափարախոսության եւ այլն, բայց նաեւ շատ կարեւոր կլիներ, որ ովքեր որ մշակում են, իրանք եւս կարողանային իրար հետ համագործակցել, ոչ թե ամեն մեկ իր գաղափարախոսությունը ստեղծի, ես արդեն մի քանի օկու գիտեմ էլի, որ և իրար դեմ պայքարեն։ Չգիտեմ, այդ էական չի անգամ, բայց կարևորը որ լինեն եւ իրար հետ լինեն։ Իրար հետ չեն ցավոք սրտի, ահագին հարստություն կա գիտելիքների տեսանկյունից։ Եթե իրար հետ չեն, միասին չեն։ Էլի է քո ասած վեկտորը չկա։ Մենք բախվելու ենք նույն բանին, որ սա էգոյի խաղ ընդամենը, ոչ մեկ իրականում ինչ-որ փոքրիկ կամ մեծ խնդիրների պատճառով չեն իրար հետ չեն համագործակցի։ Չեն համագործակցի։ Ինչ-որ շատ մանր խնդիրների, անգամ եթե ինձ ասում ա դա խոշոր խնդիր, դա ոչինչ չա, եթե գործը լույսի համար ա, բայց քանի որ մեծ հեռանկարների մասին, մեծ հեռանկարների մասին այն առումով, որ այսօր արդեն ասեցի, աշխարհը փակուղու առաջ ա, մենք պետք ա, եթե ուզում ենք լինել կարևոր աշխարհի համար, ինչ որ մեկը տեխնոլոգիաներ ա զարգացնում, մենք էլ ենք զարգացնում իհարկե, բայց մենք դեռ բացարձակ անհրաժեշտություն չենք աշխարհի համար, այսօր որ կոպիտ ասած Հայաստանը չլինի, կարող է շատ սենց ինչ-որ փոքրիկ ալիք լինի, բայց այսօր եթե օրինակ Սինգապուրը չլինի կամ Շվեյցարիան, այդ ալիքը շատ մեծ է լինելու, զգալու են բոլորը գերտերությունները նույնպես, մենք պետք է լինենք նենց օղակ աշխարհում, որ մեր ալիքը զգան ու դա թող լինի եւ տեխնոլոգիաները, այսինքն միշտ միացումը ավելի բարենպաստ է ու հոգեվոր է, քան ինչ-որ անջատ, եկեք կենտրոնանանք միայն զենք արտադրելու վրա, այտենց չի կարելի, ախր մենք օրինակ մեկը ուզում է ինչ-որ արվեստի հետ կապված բան ասի, ասում է դրա ժամանակը զենք արեք, Ժորժյան, եթե մենք մեր մշակույթի վրա փող չենք ծախսում, չենք զարգանում, բայց ի՞նչ ենք պաշտպանելու այդ զենքով, ամեն ինչ ունի իր նպատակը ու իր կարևորությունը, դրա համար մենք պետք է լինենք ոչ միայն տեխնոլոգիաներով, մենք պետք է լինենք նաև աշխարհին տանք լուծումներ մեծ խնդիրների, ավելի տեխնոլոգիաները մի օր փակուղու առաջ են կանգնել, դա էլ է մի օր փակուղու առաջ դա վերջնել է լինելու, միայն հոգևոր աշխարհը միացնելով տեխնոլոգիաներին կլինի, գիտությանը կլինի, արվեստին կլինի, ինքը անսահմանություն է ստանում միայն այդ դեպքում, դրա համար մի անգամ խոսում է ընկերներիցս մեկի հետ, ասում եմ հնարավոր է մենք պետք է տանք այդ լուծումը, որ աշխարհում պետք է լինի ոչ թե մրցակցություն, այլ համագործակցություն, համաընկերություն ու համաարարչություն, այդ նախկին դարի փիլիսոփայությունն է, որ կապիտալիզմը արդեն իսկ իրան սպառում է, սպառում է, մեկ-մեկ որ ասում եմ կապիտալիզմը
սպառում է, ինձ ասում են, բայց շուկան դանդաղ կզարգանա, եթե լինի սոցիալիզմ։ Իսկ հակադարձ հարցերնա, բայց միգուցե պետքա դանդաղ զարգանա։ Դանդաղ ու՞մ է պետք արագ զարգացող շուկան։ Ումա երջանկացնում է արագ զարգացումը, այսօր ինքնասպանությունների քանակը այնքան մեծ է, որ աշխարհը արդեն չի եղել։ Իսկ մրցավազքի արագությունն է։ Մարդու համար ամենակարևոր բանը այդ երջանկությունն է։ Ճիշտ տեմպով դեպի երջանկություն։ Միակ բանը, որ բոլոր մարդիկ են ուզում, դա երջանիկ լինելն է, ու անգամ մարդը, որը օրինակ սերիական մարդասպանա, ինքը կարծում է, որ դա անելով ինքը երջանկան, իհարկե ինքը սխալ է մտածում, բայց ինքը ուզում է երջանկանա, ու սեր տվողն էլ մյուս այրեղությունը, ինքը մտածում է, որ երջանկանալու է, ու այդ միակ միացնող բանն է բոլոր 7-8 միլիարդ մարդկանց, որ նույնն են իրանք ուզում, դրա համար էլ դպրոցյանը երջանիկ լինելու արվեստ է, որ մարդիկ մի օր գան դրան մարդկությունը, ու ինչ վատ կլինի, որ մենք այդ կոնցեպտը տանք աշխարհին, որ անպայման չի արագ լինի, անպայման չի մրցել, անպայման չի իրար ոտի տակ փորել ու ամեն միջոցներով փորձել լինել առաջինը, միգուցե պետքա զիջել, ասել անցեք առաջ, եթե իրան ավելի շատ ա դա պետք, հա ու այդ դեպքում համ անցնողը, համ մնացողը դա ավելի երջանիկ, զիջողին էլ ա դա երջանկացնում, հա երջանկությունն էլ իհարկե էլի բազմա սենց շերտային բան ա, էլի կարելի ա երկար քննարկել, թե որն ա իրական երջանկությունը, որտեվ արդեն խոսացինք, որ մարդ ինչ անում ա երջանկության համար, բայց միշտ չի, որ դա իրոք հասնում ա երջանկության, դա էլ ա քայլերի ուղղորդված շարք ա, որը տանում ա իրական ճշմարիտ երջանկության։ Շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր զրույց ստացվեց, այո, այսօր մեր հյուրներ Աշոտ Սարգսյանը, շնորհակալություն ենք ասում հետաքրքիր զրույցի համար եւ անպայման նորից հյուրընկալելու ենք, սիրով, հնարավոր է, որ հենց երջանկության մասին խոսելու համար։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, մասին Էլոյս։